Hai lăsa să-ți intri pe tăciunul Zaporojeță, te alezi ori pe spatele azi mi-a șmanta. Gnațic Zaporojeță, stați în Berețin, mi ieri că ori înțeau zi, papa, ies ai pe semanele vor că mechina n-ar anțvar ori tigână. Ce vunți? O să ți-a mechina n-ar anțvar ori tine sarchilă. Ce cer când zban n-ar avor ce. Unde stăți, să-ți stăpța gărță. Gau pare car, mă numele arte, mă ta ațumă. Ինչ պեսանել իր գործը սկսեցի արդեն սխեմաներ կազմել հաշվարկներ անել ու սկսեցի դետալներ հայթայթել գալիս ենք հեռու կանգնում մեքենայի մեքենայից ձայնային ազդանշան ենք տալիս մեքենա դարպասները բացում են իրեն պատրաստեցի էլեկտրոնային դայակը երեխային դնում եք ներսում բան օրորոցի մեջ ու դու գործ ունեք կարող եք որտեղ ուզեք գնա հանգստանալ ինչով ուզեք կզբաղվեք Երեխան հանկարծ արթնացավ, նա պայման դեր զորաբար լաց է լինում, նրա լացի ձայնից էլեկտրոնային դայակը միանում է օրորոցը եւ ստում է օրորը եւ հետը միացնում է օրորոցային երաշխիքը։ Զուգարանն էլ է ավտոմատ միջև անգամ։ Երբ որ գալիս են նստում են, երաշխիքն է միանում սիրո հաճույքը։ Ու անցավ մի երկու ամիս, երեք ամիս, արդեն պատրաստ էր սարքարունը տեղադրեցի, որը ասացի դե հիմա նայեմ։ Մեքենան կանչեցի ասացի արի մեքենան գործարկվեց ու եկավ ինձ մոտ հայս պարզապես ուրախությունից քիչ մնացը շատ ավեր այս այ իմ արհեստանոցն է իմ հրաշքներ այստեղ են ստեղծել տեսեք ստեղել են տվել անցքը թուրքերի կրակոցը 13 անգամ կրակել է դրսի դարպասը փոկել է գրադը տեղից 300-400 մետր տարել հեռու հողի մեջ ցցել վերջերս էլ երկու ընտանիք թողեցին փախան նույնիսկ գնացին։ Ուղղակի վախենում են։ Շատերը շաքարախտ ստացան վախի պատճառով։ Պատկերացնում եք անդադ կրակոցների ու այլն։ Եթե ես հեռանամ, շատ շատերի համար վատ օրինակ կծառայեմ։ Դրա համար մնում եմ իմ հայրենի գյուղում։ Ինչ ասեմ, ապրում եմ ստեղծագործում եմ այս փոքրիկ գյուղում։ Սահմանի վրա, թշնամու կրակոցների տակ։